Մարտի 7-ից 9-ին ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարված Գերագույն հոգևոր խորհրդի նիստերի ընթացքում խորհուրդը նաև հանդես եկավ հայտարարությամբ կապված առաջիկա խորհրդարանական ընտրությունների հետ։ Հայտարարության մեջ ասվում է. Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու տոնակարգով մեծ պահքի խորհրդաշատ և աղոթական օրեր է ապրում աշխարհասփյուռ մեր ժողովուրդը, ինքնաքնության, զղջումի և ապաշխարության մի շրջան։ Պահոց այս շրջանի ընթացքում ապրիլի 2-ին, որը նաև նվիրական օր է մեր ժողովրդի համար, ապրիլյան քարորյա պատերազմի մեջ նահատակ զավակների լույս հիշատակով տեղի են ունենալու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական ընտրությունները։ Կարևոր իրադարձություն ազգային մեր կյանքում, շրջադարձային հանգրվան հայոց պետականաշինության մեջ։ Առաջիկա ընտրություններն առանձնակի նշանակություն ունեն մեր հայրենիքի համար, հունավորելով անցումը նոր խորհրդարանական կառավարման ձևին և պայմանավորելով նաև Մայր Հայաստանի հետագա զարգացումը։ Գերագույն հոգևոր խորհուրդը դիմում է մեր եկեղեցու զավակներին և Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին մասնակցելու ընտրություններին հայրենիքի և մեր ժողովրդի ապագայի նկատմամբ պատասխանատվությամբ ու նախանձախնդրությամբ։ Կոչ ենք անում քվեարկել խղճի մտոք, առկա քաղաքական տարակարծությունների մեջ տեղի չտալ հուզումների, առավել ևս անհանդուր ժողականության և հակառակությունների։ Հորդորում ենք բոլոր քաղաքական ուժերին և առաջադրված թեկնածուներին նախընտրական և ընտրական գործընթացներում դրսևորել խոհեմության, զսպվածության և փոխադարձ հարգանքի ոգի, բարի ավարտի հասցնելու ազգային ժողովի ընտրությունները և մեր հայրենական կյանքը միասնաբար առաջնորդելու հայրենաշեն աստվածահաճո ճանապարհներով։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին ողջունում է բոլոր այն ազնիվ ազգանվեր նախաձեռնություններն ու ձգտումները, որոնք ուղղված են մեր ժողովրդի բարօրությանն ու առաջընթացին, հայրենիքի խաղաղությանը, զորացմանն ու ապահովությանը։